Մեր հաջորդ ռեպորտաժը համացանցում մեծ աղմուկ բարձրացրած տեսանյութի մասին է, որում երևում է, թե ինչպես է մի հայ տղամարդ հայ հոյանքներով ստիպում հնդիկ միգրանտին հանել հայկական զինվորական բաճկոնը։ Մինչ ՄԻՊ-ը ուսումնասիրում է տեսանյութը, բազմաթիվ հայեր միգրանտին ապացուցել են, որ անհանդուր ժողականությունը մեր երկրում դոմինանտ հատկանիշ չէ, հնդիկին գտել են ու նրա համար նոր վերարկու գնել։ Ավելի ուշ նա համացանցում լուսանկար է տեղադրել, որում նոր բաճկոնով է և շնորհակալություն է հայտնել իրեն ձմեռային հագուստ նվիրելու համար։ Hello. Ara, ես ով ես ֆորմեն տվել հանյակ։ Հայհոյելով, գորգրալով, այս տղամարդը ստիպում է հնդիկ միգրանտին հանել զինվորական համազգեստը։ Ara. Yandex ընկերության առաքիչ հնդիկ անգիտ Ռամը ստիպված հնազանդվում է դեմքը ցույց տվող տղամարդուն, չհասկանալով, թե ինչու պետք է հանի համազգեստը։ Տեսանյութը երկու օր է տարածված է համացանցում։ Քաղաքագետ Մովսես Հարությունյանն է հրապարակել Facebook-ում քննադատել հայ տղամարդուն։ Տեսանյութի հնդիկ հերոսն արձագանքել է Հարությունյանի գրառմանը։ Նրա տեքստից երևում է, որ միջադեպն առնվազն 15 օր առաջ է տեղի ունեցել Երևանում։ Համբաճկոն մնացած տղամարդը պատմել է, որ Կիրակնորիա շուկայից է գնել վերարկուն ու բողոքել, որ ավելի քան 2 շաբաթ չի կարողանում աշխատել։ Նա մի համազգեստ է, որը պաշտպանում է ճնշվածներին, նրանցից, ովքեր որ ճնշում են։ Ինչ ենք տեսնում տեսանյութի մեջ, ով է այդտեղ ճնշող եւ ով է ճնշվող։ Հլսրան ցարա հորսալը։ VGS 999 օկտանունով տղամարդու զայրույթը հասկանում է ռեժիսորը։ Մարդը տեսել է հայոց բանակի համազգեստը գործի մեջ մաշող մեկին ու օրդորել այն չհակնել։ Շուտ արա։ Արդյոք նա կհաներ այդ համազգեստը ինչ որ մեկի հաղակից ու համայն աշխարհի ցույց կտար։ Եթե համազգեստը կարող է լինել իր մշակույթի մարդ, իր բակից կամ ինչ-որ բայց, ինչպես հայ լինի։ Հա, հայ լիներ։ Մեր օրերում գրեթե ամեն քայլափոխի զինվորական համազգեստով աշխատավորների կհանդիպես, ասում է Իշխանյանը։ Մենք չենք տեսնում այդ ամբոստությունը, այդ համազգեստը շինարարական աշխատանքներում իրականացնելու, բայց տեսնում ենք միտեղ, որտեղ ինչ-որ հնդիկ է, որը չի կարող պատասխան տալ, եւ դու, երբ որ տեսնում ես քեզնից թույլ է, կարա քեզ ենթարկվի, անում ես այդ գործողությունը ու բան ես, օրգազմ ես ապրում։ Դեռ 2022-ին էր քննարկվում պաշտպանության նախարարության առաջարկը պատժել զինվորական համազգեստը անհարկի կրող քաղաքացիներին։ 2023-ին այդ օրինագիծը կառավարության նիստում քննարկվել է։ Առաջարկվում էր 100 000 դրամով տուգանել ծառայության մեջ չգտնվող, բայց համազգեստ կրող քաղաքացիներին։ Նախագիծն այդպես էլ օրենք չդարձավ։ Եղել է հետ։ Միջադեպից հնարավոր կլիներ խուսափել, եթե պետությունն արգելել էր համազգեստն անհարկի կրելը ու իրավապահների ուշադրության կենտրոնում լինեին օրինախախտները։ Եթե հակաօրինական առարկ է կատարել, այդ հարցը կա պետություն, չէ՞, կարծեմ, որոնք իրավապահ մարմիններ կան, որոնք պետք է զբաղվեն այդ հարցը։ Իրավապահներին ՄԻՊ-ը հորդորել է զբաղվել միջադեպի քննությամբ, բարձել բոլոր մանրամասները։ Օմբուդսմենի գրասենյակը 5 շաբթի է հաղորդել, որ զբաղվում է գործով։ Ջեբերը թանի, դատրկի ջեբերը։ Քաղաքագետ Մովսես Հարությունյանը Facebook-ում տեղեկացրել է, որ հնդիկ անգիտ Ռամի բաճկոնի հարցն է լուծվել, ուրիշ հայեր նրա համար նոր շորեր են գնել։ Ձեր համար գործի ֆորմա չեղա։ Ալբերտ Սերոփյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։